Բարացես։ Այս խնդիրը մեզնից պահանջում է, որ մենք alert անենք 10, 9, հետո 8, հետո 7, հետո 6, 5, 4, 3, 2, 1 եւ մեր դրանով մեր ուրեմն ծրագիրը ավարտվի։ Ինչպես կարելի է դա անել։ Խնդրում եմ ինքնուրույն փորձեք, հետո շարունակեք նայել իմ լուծումը։ Ուրեմն ինչպես կարող ենք սա անել։ Ուրեմն մենք պետք է ստեղծել մի հատ ցիկլ, որը ուրեմն կսկսվի ուրեմն 10-ից ու կիջնի մինչև 1-ը եւ ամեն ցիկլի ընթացքում կտպի համապատասխան ուրեմն թիվը։ Ուրեմն ինչպես կարող ենք դա անել։ Ուրեմն ստեղծում ենք մի հատ փոփոխական, որի մեջ վերագրում ենք 10։ Ցիկլն ենք ստեղծում, ուրեմն քանի դեռ while, okay? Եվ ասում ենք ուրեմն այս ցիկլը պետք է շարունակվի ինչքան։ Դե մեր i-ը սկսում է 10-ով, հետո մենք պետք է այդ i-ի արժեքը մի հատով քչացնել, որպեսզի մենք ստանանք 9-ը, հետո մի հատ էլ քչացնել, որպեսզի ստանանք 8 եւ այլն եւ այլն։ Այսինքն մեր i-ի արժեքը մենք անընդհատ քչացնելու ենք այստեղ, այսպես, i-ի մեջ կդնենք i -1։ Այսինքն հաջորդ անգամ երբ կա, i-ը 1 հատով քիչնի։ Բայց ինչքան իջնի, ինչքան թողենք, որ ցիկլը շարունակվի։ Եկեք թող շարունակվի, քանի դեռ i-ը ավելի մեծ է, քան հավասար կամ հավասար 1-ին։ Okay? Հիմա ստեղ ընդհանրապես մենք պետք է անել alert i։ Հիմա եկեք սա աշխատացնենք։ Ուրեմն 10, 9, 8, 7, 6, 5, 4, 3, 2, 1 եւ այդքանով ավարտվեց մեր ծրագիրը։ Ուրեմն ինչպես է սա աշխատում։ Մի անգամ էլ, ուրեմն մենք ստեղծում ենք մի հատ փոփոխական i, որի մեջ դնում ենք 10։ Ստուգում ենք i-ը, այսինքն 10-ը, ավելի մեծ է եւ կամ հավասար 1-ին։ Իհարկե։ Ուրեմն learn-ը կանում i, այսինքն 10։ Հետո i-ի արժեքը փոխում ենք։ Ինչպես։ Ուրեմն վերցնում ենք i-ի արժեքը, որը 10 էր, եւ անում ենք -1։ Եղավ 9-ը, այսինքն i-ի մեջ հիմա գտնվում է 9-ը, երբ որ նորից գալիս ենք ստեղ, ստուգում ենք 9-ը արդյոք ավելի մեծ է կամ հավասար 1-ին։ Իհարկե, alert-ը կանում 9-ը, հետո գալիս ենք ստեղ, 9-ը հանած 1 եղավ 8, հետեւաբար i-ը հիմա 8 է, դա ենք ստուգում իհարկե այո, alert-ը կանում, հետո 7, 7, 6, 5, 4, 3, 2, 1 էլ, երբ որ գալիս է ստեղ, իհարկե 1-ը հավասար է 1-ին, ոնց որ էլի մտնում է ստեղ alert-ը անում 1, եւ հետո անում ենք այդ i-ը, որը 1 է, հանած 1, որը լինում է 0, հետեւաբար i-ը 0 է լինում, գալիս ենք ստեղ, 0-ն ավելի մեծ է կամ հավասար 1-ին։ Իհարկե ոչ, հետեւաբար մենք ցիկլից դուրս ենք գալիս եւ մեր ծրագիրը այդպես ավարտվում է։